Պարոն Սիմոնյան, խնդրում եմ դադարեցրեք անդադար մեկնաբանել, այո, իրավունք ունեք ելույթ ունենալու, ելույթ ունեցեք, ասեք ձեր խոսքը։ Շատ խոսվեց այս երկու օրերի ընթացքում դավաճանություն, պետական դավաճանություն, արտահայտությունները հրապարակային ներկայացնելով ամենատարբեր գործողությունների շրջանակներում։ Ես անպայման ուզում եմ անդրադառնալ այս հարցին, որովհետև պետական դավաճանությունը ունի կոնկրետ քրեայիրավական բնութագրում և ամեն առարկ չէ, որ պետական դավաճանություն է։ Պետական դավաճանության հանցակազմի կարևոր մեկ տարի մասին կխոսեմ և դրա վրա նաև կներկայացնեմ այն գործողությունը, որն ակնկալում էինք։ Պետական դավաճանությունը օտարերկրյա պետությանը թշնամական գործունեություն իրականացնելու համար այլ օգնություն ցույց տալը, որը կատարել է Հայաստանի Հանրապետության քաղաքացին ի վնաս Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային ամբողջականության կամ արտաքին անվտանգության։ Սա ես ընդամենը մի մասն եմ ներկայացնում և ինչու եմ սա կարևորում, որովհետև մեր այսօրվա քննարկման պրոբլեմը և լարվածությունը գալիս է նրանից, որ մենք ի վերջո այս աղետի վերաբերյալ չունենք տրված գնահատակ։ Մենք իբրև ընդդիմություն մեր գնահատականն ունենք, մեր կարծիքն ունենք, դուք իբրև իշխանություն ձերը։ Բայց որպեսզի մենք կարողանանք գոնե պարզել իրականությունը և դրա հիման վրա խոսել նաև ծրագրի արդյունավետության մասին, ծրագրի հիմքերի մասին, առնվազն երկու հստակ գնահատական պետք է տրվի՝ քաղաքական, սոցիալ-տնտեսական և երկրորդ իրավական։ Իրավականի համար այլ ճանապարհ, քան իրավական, իրավապահ մարմինների միջոցով այս հոդվածի շրջանակներում քրեական գործի հարուցումը և դրա շրջանակներում պարզել բոլոր հանգամանքները ու մեղավորներին չկա, մնացած ամեն ինչ կլինի պարզապես հայտարարություն, պարզապես մոտեցում։ Իսկ ինչ է տեղի ունեցել, այն, որ մենք, ես Հակոբ Մարտիրոսյանը փաստաբան, ինչպես նաև պարոն Ղազինյանը ասեց երեք, բազմաթիվ իրավաբան գիտնականներ, ամիսներ առաջ ներկայացրել ենք հաղորդումներ, այս հոդվածով քրեական հանցագործության առերևույթ առկայության մասին համապատասխան վարույթ սկսել և իրականացնել պատշաճ քննություն։ Դատախազությունը ոչ միայն չի մերժել, նաև չի էլ հարուցել, շատ հետաքրքիր իրավիճակ է առաջանում, գիտեք, ու հիմա, երբ որ մենք դատական համակարգում վիճարկում ենք այս հարցը, այստեղ ես ուզում եմ ընդամենը երկու փաստի մասին խոսել և շատ կուզենայի, որպեսզի հրապարակային պատասխան հնչեր այդ հարցերին։ Առաջինը վերաբերում է պարոն Փաշինյանի երեք նաև պատասխանի ժամանակ տրված այն հարցու պատասխան ժամանակ տրված այն պատասխանին, երբ որ պարոն Վարդվանյանը հարցրեց, տեղյակ եք արդյոք Ռուսլան Իսրայելյանի և Արայիկ Հարությունյանի հեռախոսազրույցից, որտեղ մենք չենք դա արդեն, հա ասում, Արայիկ Հարությունյանը, Արցախի Հանրապետության նախագահը, ինք այդ հեռախոսազրույցի ընթացքում առերևույթ մեղադրում է ձեզ, պարոն Փաշինյան, մեղադրում է ձեզ, քիչ առաջ նկարագրված արարքի մեջ, որը պետական դավաճանության հատկանիշ է, դա մենք չենք ասում, դա ասում է Արցախի Հանրապետության նախագահը։ Եվ երբ որ դուք ասում եք, որ ծանոթ չեք, ուզում եմ տեղեկացնել, որ մենք պաշտոնական գրությունը ստացել ենք դատախազությունից, որտեղ արձանագրվել է, որ այդ հեռախոսազրույցը իրական է, և այդ հեռախոսազրույցի շրջանակներում այլ քրեական գործով իրականացում են այլ վարույթներ։ Այլ կերպ ասած, սա մի փաստ է, որը նորից եմ ասում, ոչ թե ընդդիմությունն է ձեզ մեղադրում, այլ Արցախի Հանրապետության նախագահը։ Երկրորդ դրվագը, ի վերջո, փաստ է, չէ, որ դուք այս ամբյոնից և նաև լայվ ռեժիմներով բազմից հայտարարել եք, որ դուք գերագույն հրամանատարն եք և դրանից բխող որոշումներ եք կայացրել։ Մեր առաջարկը, մեր
պահանջը, մեր պնդումը, վկայակոչեք այն իրավական նորմը, որով դուք գերագույն հրամանատար եք, եւ այն իրավասությունները, որով դուք մտել եք բանակցությունների մեջ եւ ի վերջո ստորագրել եք նոյեմբերի 9-ի համաձայնությունը, եւ որով Արցախի Հանրապետության այո 75%-ն եք կորցրել։ Սպառնալիք է ստեղծվել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը։ Նորից եմ ասում, սրանք մենք չէ որ ասում ենք, դուք եք, սա էլ արդեն դուք եք ասել։ Հիմա մեր պնդումը, մեր պահանջը սրա շրջանակներում ի վերջո պետք է իրավական գնահատական ստանա, թե չէ։ Որպեսզի մենք կարողանանք հասկանալ, մենք ում հետ գործ ունենք, որպեսզի կասկածները փարատվեն, որպեսզի կարողանանք իսկապես անցնենք երկրորդ մասին, իսկ երկրորդ մասը քաղաքական սոցիալ-տնտեսական գնահատականն է, որը այս փաստաթղթում չկա, բացառությամբ երկու մասնավոր դեպքի, անվտանգության մասով լղոզված եւ ենթակառուցվածքների մասով ապաշրջապակման անվան տակ։ Քանի դեռ չկա գնահատված այն կորուստները, որ մենք ունեցել ենք, այն տնտեսական, սոցիալական բեռը, որ մեր ուսերին կախված է։ Ինչպես եք դուք խոսում սոցիալ-տնտեսական այս ծրագրի մասին, ինչպես եք խոսում 7% տնտեսական աճի մասին, երբ պետքան հնարավորություններ ունենալու պայմաններում, երբ Արցախի Հանրապետությունը, մեր ամբողջ տարածքները, տարածքային ամբողջականությունը պահպանված էր, ունենք բազմաթիվ հսկա հնարավորություններ, էներգետիկ ռեսուրսներից սկսած ավարտված ջրայինով, մենք ընդամենը ապահովում ենք ձեր իսկ իշխանության տարիներին լավագույն ցուցանիշը վիճակագրական 7%, հիմա այս կան կորուստներից հետո նորից շարունակում ենք պնդել, որ նվազագույն այդքան տնտեսական աճ ենք ունենում։ Հասկանում եք, սրանք եթե դուք չեք գնահատել, չեք վերլուծել, ո՞ս կարելի է այդ համարձակությամբ խոսել։ Ներդրումային ի՞նչ քաղաքականության մասին եք դուք խոսում։ Դուք ծանոթ եք այս ծրագրին։ Այս ծրագիրը ես փորձեցի նայել, հասկանալ լավ ներդրումային քաղաքականության շրջանակներին, որոնք են այն մեխանիզմները, ի վերջո մեր երկրի ներդրումային քաղաքականությունը այսօր պետք, ներդրումներ են պետք։ Եթե դուք նկատի չունեք թուրք-ադրբեջանական կապիտալը, ապա այս ծրագիրը չի կարող իրականանալ։ Եթե նկատի ունեք թուրք-ադրբեջանական կապիտալը, դա նշանակում է այո Հայաստանի եւ Արցախի վերջնական կորցանում։ Ես հույս ունեմ, որ այն ամենայնիվ դուք այս վերջինը նկատի չեք ունեցել։ Հիմա ավարտելով խոսքս, չեմ ուզում շատ անդրադառնալ բազմաթիվ ստերի ու կեղծիկների, որ այստեղից հնչեցվեց, այդ թվում նաև մեր պատմության վերաբերյալ, ծայրից ծայր կեղծիկ սուտ հնչեցվում է մեր անցյալի վերաբերյալ և փորձ է արվում, գիտեք, ազգային քաղաքական ուժին պիտակավորել։ 60,000 կիլոմետր քառակուսի Հայաստանի Հանրապետությունը երբեք չի ժառանգել որևէ փաստաթղթով, որևէ իրականության մեջ։ Հայաստանը անկախություն է ձեռք բերել 12,000 քառակուսի կիլոմետրի վրա, տարբեր գնահատականներով 10-ից 12։ Կարճ ժամանակամիջոցում հասցրել է մինչև 60,000-ի։ Այնուհետև, երբ բոլշևիկյան ներխուժումը թուրքականի հետ միասին ստիպել են, որպեսզի իշխանությունը գնա, իշխանությունը գնացել է հենց այդ նպատակով, որպեսզի չկորցնի պետականությունը, թողել է, եւ ձեզ տվեցի, պարոն Եղոյան, անցյալ անգամ գիտական հետազոտությունը, պատվարժան գիտնականների, որը դուք նույնպես անտեսեցիք, ի վերջո թողել է Սևրի դաշնագիր, որը ուժեղ Հայաստանի պայմաններում նաև կյանքի պետք է կոչվեր։ Ի վերջո, Հայաստանի, դուք այսօր որ նստած եք որպես պատգամավոր և Հայաստանի այս հանրապետությունը կա, հենց նաև առաջին հանրապետության շնորհքն է։ Եվ Տիկին Դավոյան, դուք կամ փնտրման կոճակները ճիշտ չեք սեղմում 2017 թվականի ծրագրի, կամ ձեր մտքի մեջ միայն Ղարաբաղ բառն է, ընդեղ փորձեք գտնել Արցախ, Արցախի Հանրապետություն, ու տեսեք, թե օրինակ պաշտպանական քաղաքականության շրջանակներում 2017 թվականին ինչեր էր գրված, այդ թվում նաև ազգ բանակ հայեցակարգը, որը ձեր իշխանությունը հեշտությամբ, դյուրինությամբ փորձեց ջարդել, արդյունքում ունեցանք կոտորված երկիր, կոտորված պետականություն։
Դուք երբ որ վկայակոչում եք ու այստեղից արտահայտություն եք անում մեկ բառ ընդամենը, այդպես չի։ Նոյեմբերի 9-ի մասով շատ կարճ խնդրում եմ 30 վայրկյան, շատ է խոսում նոյեմբերի 9-ի կազմակերպած, չգիտեմ ինչի մասին։ Լսեք, եթե դուք ունեք տվյալներ կոնկրետ հանցագործների մասին, ինչ չեք հայտնում իրավապահ արմիներին։ Մեկ, երկրորդը, իսկ պարոն ազգային ժողովի նախագահին նկատմամբ իրականացված բռնությունը ոչ միայն դատապարտելի, ոչ միայն անընդունելի, պետք է ենթարկվեն պատասխանատվության բռնություն գործադրողները, բայց նաև փորձեք գտնել կազմակերպիչները, կարողա ձեր միջից են։